Armancan. Git asesör başkanı kısmasın. Պատրաստ ոչ ինձ պտկոչ մելիքին, ըստ ականալը տղուս կյանքը տարավ, մյուսի կյանքից էլ 5 տարի, շատ ապ։ Կա մի հարց, որ ես պիտի իմանամ ու չգիտեմ։ Դու ամեն ինչ ես տեղեք ես։ Ես կռիվ մեզ թափ ա ստանալու։ Ես ատղաջան։ Ես աղբորս Արուն անպատիս չեմ թողնում։ Հիմա ես թիման, ակա։ Կամերաների զապիսները վերցալ շուտ արի իմ մոտ։ Այնը!